անկախ նրանից, թե քաղաքական ղեկավարությունը ինչպիսի որոշումներ է կայացնում քաղաքական պաշտոնում նշանակելիս իր կուսակցության ներկայացուցիչներին, նախարարությունները պետք է ապահովեն իրենց էֆեկտիվ և սահուն աշխատանքը։ Ես ուզում եմ օգտվել ուղղությամբ շնորհակալություն հայտնել Գուրգեն Սարգսյանին այն աշխատանքի համար, որ նա ձեզ հետ միասին կատարում էր։ Ուզում եմ իմ անունից և ձեր բոլորի անունից շնորհավորել Մանուկ Վարդանյանին, մի կողմից նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, մյուս կողմից իր ծննդյան օրվա կապակցությամբ, և հույսով եմ, որ այդ տոնական տրամադրությունը կհաղորդվի նաև կոլեկտիվին։ Ցանկանում եմ ձեզ մեղնավոր աշխատանք, համոզված եմ, որ մենք միասին կկարողանանք այն բոլոր խնդիրները, որ կուտակված են համակարգում, լուծել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն վարչապետ ձեզ մեր այս երկու համարյա տարվա աշխատանքի համար։ Ես նաև ուրախ եմ, որ ինձ փոխարինելու է գալիս իմ վաղեմ ընկերը Մանուկ Վարդանյանը, որ շատ մեծ փորձ ունի, ինչպես նշեցիք, պետական համակարգում աշխատելու։ Երեք թե նախագահի, թե ձեր կոմից, թե նաև կուսակցությունում կոշտ գնահատականների ցանկություններ արտահայտվել, ես վստահ եմ, որ աշխատակազմը ունակ է մասնագիտական առումով, և միասին կհաղթարենք բոլոր կարողանանք ու կհաղթարենք բոլոր ծրագրային դրույթները, ոլորտային ծրագրերը, եթե անհրաժեշտություն կլինի որոշակի շեշտումներ կանենք նաև ներաջակցությամբ, և կարծում եմ կոալիցիոն կառավարության դրած խնդիրները կարողանանք արդյունավետ լուծել։ Պարոն Երիցյանը կառավարման համակարգին և կառավարման համակարգի կանոններին քաջատեղյակ մարդ է, փորձառու մարդ է, և դա էլ հույս է ներշնչում, որ նախարարի փոփոխությունը համակարգում սահուն տեղի կունենա։ Ես ուզում եմ շնորհավորել պարոն Երիցյանին այս նշանակման կապակցությամբ, միևնույն ժամանակ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Մհեր Ժանգելյանին կատարված աշխատանքի համար։ Հեշտ աշխատանք չի եղել, որովհետև բավականին լուրջ կառուցվածքային փոփոխություններ տեղի ունեցան, ձևավորվեց նոր նախարարություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմին, կառուցվածքային և առանձնացված ստորաբաժանումների, Հայաստանի փրկարար ծառայության համատեղ աշխատանքի համար։ Պարոն վարչապետ, իսկապես կառավարությունը մեր առջև առաջադրել էր ծրագրեր, որոնք մենք աշխատանքի ընթացքում հետևողականորեն փորձում էինք կատարել։ Ֆուտբոլի շնորհակալություն հայտնել վստահության համար, բարի խոսքերի համար։ Այստեղ նստածների հիմնական 50-60%-ի հետ ես աշխատել եմ, իմ աշխատանքային ընկերներն են, և գտնում եմ, որ մենք նորմալ աշխատանքները կշարունակենք, շարունակենք գիծը, որ տարվել է պարոն Շահգելդյանի կողմից, և գտնում եմ, որ այն խնդիրները, որ ձեր կողմից և Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից դրվել են, մեր առջև մենք կկատարենք։